Որտեղ են իմշացրելի գործընկերուհիները, ահա միանում են նրանք։ Բարի երեկո, ողջույն, ողջույն։ Ահա միացեք սիրելիներս, միացեք, որպեսզի մենք այսօր խոսենք եւ շնորհավորանքներ ունենք եւ հետաքրքիր զրույց։ Շատ լավ միանում են մեր աղջիկները։ Ինչպես է ձեր դրամադրությունը, աղջիկներ ջան, բոլոր նորեկներին տեղեկացրեք, որ մենք այս պահին հենց իրենց համար ենք հավաքվում։ Առավել շատ ուզում եմ, որպեսզի այսօր մեզ միանան նորեկներ, նույնիսկ այնպիսի մարդիկ, ովքեր մեզ հետ չեն համագործակցում, բայց նրանք կարիք ունեն ինֆորմացիա, կցանկանան իմանալ, ինչով են զբաղվում ցանցային բիզնեսում կանայք, ինչպես են նրանք աշխատում, ինչի համար են նրանք աշխատում, այսօր մենք այդ հարցերն ենք քննարկելու։ Ինչի համար ենք մենք մարդկանց առաջարկում աշխատանք։ Ողջույն աղջիկներ։ Հուսով եմ դուք ինձ լավ լսում եք եւ լավ տեսնում եք։ Շատ լավ։ Դեպ ասեմ, որ մենք միանում ենք տարբեր երկրներից, մենք զարգացնում ենք միջազգային բիզնես, ունենք շատ-շատ լավ գործընկերուհիներ աշխարհի տարբեր ծայրերից։ Ողջույն։ Դե ինչ աղջիկներ, ես սկսեմ ներկայացնել մեր պրոյեկտը, ովքեր կմիանան, նրանք շարունակեն մեզ լսել։ Ովքեր ինձ դեռ չեն ճանաչում, ես Միրզոյան Մարիամն եմ, ավագ տնօրեն Faberlic ֆիրմայում, եւ այսօր ուզում եմ ձեզ մի փոքր պատմել մեր բիզնեսի մասին, ինչպես միշտ եկեք սկսենք նախառաջինը իմ մասին խոսելուց։ Ներկայանամ մի փոքր ավելի մանրամասն, որպեսզի շատ-շատ մայրիկներ պատկերացնեն, թե ովքեր կարող են այստեղ աշխատել։ Ես ինքս մայրիկ եմ, ունեմ երկու փոքրիկ բալիկներ եւ նրանց հետ միասին, նրանց խնամելով տան ընտանեկան գործեր, հոգսեր, այդ ամեն ինչ հետ միասին զարգացնում եմ նաեւ բիզնես։ Ինչի ինձ շատ հարմար, քանի որ իմ բիզնեսը իմ հեռախոսի մեջ է եւ ես կարող եմ այն զարգացնել ցանկացած վայրից, ինձ պետք չեն հատուկ ժամեր, ես կարող եմ աշխատել երբ ցանկանամ, երբ ինձ հարմար կլինի։ Մասնագիտությամբ տնտեսագետ եմ, բայց աշխատանքային փորձ մասնագիտությամբ 2 տարի եմ ընդամենը ունեցել ու 2 տարի եմ աշխատել։ Իհարկե դրանից առաջ ունեցել եմ նաև այլ աշխատանքներ, ծանոթ եմ եւ բիզնեսին, ավանդական բիզնեսի տեսակետին, եւ որպես փորձառու այդ ոլորտում եղել եմ, եւ նաեւ որպես տնտեսագետ ուսումնասիրել եմ բիզնեսի տարբեր տեսակներ։ Իսկ ինձ համար ցանցային բիզնեսը բացահայտում եղավ միայն վերջին 2 տարվա ընթացքում, 2 տարի ինչ համագործակցում եմ Faberlic ֆիրմայի հետ, եւ հենց այդ ժամանակ էլ ճանոթացել եմ ցանցային բիզնեսի հնարավորությունների հետ, որին շատ-շատ դուր է եկել։ Հիմա կպատմեմ, թե ինչու էին ձայն դուր եկել։ Մենք մի փոքր կխոսենք հենց այդ մասին, որից հետո կշարունակենք։ Իդեպ ասեմ, այսօր մենք ունենք նոր գործընկերուհիներ, ովքեր բիզնեսում աստիճաններով առաջ են գնում, ովքեր ունեն նոր ստատուսներ, եւ մենք իրենց անպայման կշնորհավորենք, հույսով եմ իրենք անպայման մեզ կմիանան։ Նախ եւ առաջ եկեք հասկանանք, թե ինչ է իրանից ներկայացնում ցանցային բիզնեսը, հա, ինչու ենք մենք մարդկանց հրավիրում, ինչ ենք մենք անում վերջի վերջո։ Գիտեք ինչն է հետաքրքիր, որ կան որոշակի բացասական կարծիքներ ցանցային բիզնեսի հետ կապված, դա գալիս է նրանից, որ որոշ մարդիկ առանց ճիշտ ինֆորմացիա ունենալու սկսում են խոսել եւ սկսում են ոչ ճիշտ ինֆորմացիա տարածել, ինչն էլ հանգեցնում է մարդկանց մոտ բացասական ռեակցիա, այսպես ասած։ Ես ինքս ընթացքում շատ եմ լսել տարբեր տեսակի կարծիքներ եւ անգամ հաճախ զարմանում եմ, թե ինչպես դա կարող են մարդիկ ընդունել, եթե նման բան ընդհանրապես գոյություն չունի։
Ոչ բոլորն են, որ հասկանում են ինչ է ցանցային բիզնեսը, բայց նրանք կիսվում են իրենց կարծիքներով, դե դա նորմալ է։ Հիմա ես ձեզ մի փոքր այդ մասին կպատմեմ։ Ընդհանրապես ցանցային բիզնեսը դա նույնպես բիզնեսի տարատեսակ է։ Ավանդական բիզնեսից տարբերվում է նրանով, որ այստեղ չկան ոչ մի տեսակի ֆինանսական ներդրումներ եւ ռիսկեր։ Եվ բացի դա, այստեղ կարող են աշխատել ցանկացածը։ Հիմա մենք կոնկրետ աշխատում ենք կանանց եւ աղջիկների հետ, իհարկե բիզնեսը միայն կանանց եւ աղջիկների համար չէ, բիզնեսը բոլորի համար է, սակայն մենք կոնկրետ աշխատում ենք կանանց եւ աղջիկների հետ, նաեւ տնտեսուհիների հետ, նմաններս գտնում ենք նմաններից, այսպես ասած, ովքեր միասին ցանկանան զարգացնել սեփական բիզնես։ Ոչ մի ռիսկ չկա, ոչ մի ներդրում չկա, ինչ ենք անում մենք։ Առհասարակ ճիշտ է, մենք աշխատում ենք այս պայդրության Faberlic ֆիրմայի հետ, իրականում կան ֆիրմաների տարբեր տեսակներ։ Մի փոքր կուզենամ ընդհանուր սկզբունքից խոսել։ Ապրեք, որ միացել եք աղջիկներ, վերջում կարող եք նաև ձեր հարցերը գրել։ Կան տարբեր ֆիրմաներ, բայց սկզբունքը բոլորի մոտ նույնն է։ Ինչպես ավանդական բիզնեսում, ցանցային բիզնեսում եւս եկամուտները աճում են ապրանքաշրջանառությունից։ Ինչ է նշանակում ապրանքաշրջանառություն? Այսինքն կա ապրանք, որը պետք է հասնի սպառողին եւ պետք է այդ շղթան կազմակերպել, հա, այդ ուղին, այսպես ասած, արտադրողից հասցնել սպառողին։ Ցանցային բիզնեսում այդ ինֆորմացիան, գովազդը իրականացնում է սովորական մարդիկ, մենք դիստրիբյուտորներ ենք մենք կոչվում, կոնսուլտանտներ, խորհրդատուներ, ինչպես ուզում ենք կարող ենք անվանել։ Վայ ալես։ Ինչպես է դա լինում, հա, սովորական ապրանքը երբ հայտնվում է խանութներում, այն գովազդի միջոցով է, չէ՞, մարդիկ ճանաչում են նրա տվյալ ապրանքը գովազդի միջոցով։ Այս պարագայում տվյալ ապրանքի մասին մենք ինֆորմացիա ստանում ենք էլի գովազդի միջոցով, երկու դեպքում էլ գովազդ։ Առաջին դեպքում գովազդ իրականացնում է ֆիրման, երկրորդ դեպքում գովազդը իրականացնում ենք մենք։ Այսինքն, ինչպես է դա լինում։ Մենք տվյալ ֆիրմայի ապրանքից օգտվում ենք և պատմում այդ ապրանքի մասին։ Սա ապրանքաշրջանառության կազմակերպման process-ը, ինչպես է դա լինում, իսկ թե ինչպես է լինում բիզնեսը, հիմա կասեմ։ Դե բիզնեսն էլ հիմնված է հենց ապրանքաշրջանառության վրա։ Ստացվում է ինչ, եթե մենք ֆիրմայի համար կարողանանք կազմակերպել ոչ թե ապրանք վաճառել, այլ ես շեշտեմ եւս մեկ անգամ եւ բազմիցս շեշտում եմ, որ մենք ապրանք չենք վաճառում։ Դրանք տարբեր հասկացողություններ են։ Մենք կազմակերպում ենք տվյալ ապրանքի հասնել արտադրողից մինչև սպառող։ Այդ սպառողին մենք կարող է անգամ տեսածել չլինենք, հա, մենք կարող է սպառողին չճանաչենք անգամ, բայց մենք նրա հետ ոչ ուղակի ձևով գործարքի մեջ լինենք։ Ինչպես է դա լինում, դա կլինի, երբ բիզնեսի մեջ խորանանք եւ պատկերացնենք, հա, որովհետեւ մենք միջազգային բիզնես ենք զարգացնում։ Տեսեք, օրինակ, հասարակ մի բան բացատրեմ։ Եթե ես ունենամ սովորական խանութ, որտեղ որ ես ապրում եմ իմ քաղաքում, ես պետքա վաճառեմ, չէ՞, ապրանքային մարդուն, ով կգա եւ ինձանից կգնի։ Բայց երբ ես ինտերնետի մեջ ունեմ ինտերնետ խանութ եւ նա այն միջազգային մակարդակով է, մարդիկ իրենք իրենց ձեռքով իրենց գնումները կատարում են եւ մնացած ամեն ինչ հոգում է ֆիրման, ոչ թե ես։ Ես ընդամենը դեր եմ կատարում ինֆորմացիա տվողի։ Ես պատմում եմ ֆիրմայի մասին, ես պատմում եմ ապրանքի մասին, այն ապրանքի մասին, որը ես ինքս օգտագործում եմ, որին ես ծանոթ եմ եւ կարող եմ ինֆորմացիա տրամադրել տվյալ ապրանքի մասին։ Կամ իմ ընտանիքի անդամներից որևիցե մեկն է օգտագործում, օրինակ վերեմ, հա, ենթադրենք ես մասին մազերս չեմ ներկում, օրինակ ներկից ինֆորմացիա չունեմ, քույրս ներկում է, ինքը ունի ինֆորմացիա, ես կարող եմ իր տված ինֆորմացիան օրինակ փոխանցել մեկ ուրիշին։ Այսինքն ես տրամադրում եմ մարդկանց ինֆորմացիա, ստանալով մարդիկ այն, ինչ որ իրենց անհրաժեշտ է, այն ինֆորմացիան իրենց անհրաժեշտ են, իրենց գնումները կատարում են ֆիրմայից, եւ ես ստանում տոկոս ֆիրմայի կողմից, որովհետև կազմակերպեցի իր ապրանքի սպառումը։ Տեսեք, այսպես զարգանում է ֆիրման։ Զարգանում է եւ ֆիրման, եւ իմ բիզնեսը, որովհետև ինչքան շատ մարդու ես ինֆորմացիա տամ, ֆիրման այնքան շատ ապրանքներ կկարողանա շրջանառել, եւ ի շնորհակալություն ինքը ինձ հետ կկիսվի եկամուտով։ Եվ այսպես ցանկացած մարդու հետ, ով կցանկանա համագործակցել ֆիրմայի հետ։
Ինչ է ստացվում, աղջիկներ։ Մենք օգտվում ենք ֆիրմայի տեսականուց, հրավիրում ենք նոր մարդկանց և նրանց սովորեցնում ենք, եթե ցանկանում են գումար աշխատել, նաև սովորեցնում ենք նույնը, այն ինչ անում ենք մենք։ Սա եղավ արդեն իսկ բիզնես։ Սովորում ենք մենք ֆիրմայի հնարավորություններն ու առավելությունները, որոնց մասին հիմա մի փոքր կշեշտեմ։ Եվ սովորեցնում ենք։ Սա է ողջ աշխատանքը, օգտվել, սովորել և սովորեցնել։ Ոչ թե վերցնել ապրանքը և վաճառել մարդկանց, այլ անել այս երեք գործողությունը, որը ես նոր ձեզ ասեցի։ Ինքներս օգտվում ենք, սովորում ենք և սովորեցնում ենք։ Ընդամենը այսքանը։ Հիմա եկեք մի փոքր էլ խոսենք, թե ինչ հնարավորությունների մասին է խոսքը, հա, և որոնք են էստեղի այն կարևոր կետերը, հանուն ինչի կարելի աշխատել։ Նախ առաջին հերթին ասեմ, որ սա օրինական բիզնես է։ Ես լսում եմ, վստահ եմ դուք էլ եք լսում, որ մարդիկ համեմատում են ցանցային բիզնեսը պիրամիդաների հետ, ասեմ, որ դա այդպես չի, սա օրինական բիզնես է, գրանցված պետ ռեգիստրում։ Ես այս պահին անհատ ձեռներեց եմ, վճարում եմ և հարկեր, և ունեմ իմ սեփական բիզնեսը, եկամուտները ստանում եմ բանկով, հենց այսօր հերթական օրն էր իմ եկամուտները ստանալու, այսինքն այն, որ այստեղ կա որևիցե վտանգ, դա բացառվում է, այսինքն այստեղ ամեն ինչ օրինական, պարզ և թափանցիկ է, ամենակարևորը։ Յուրաքանչյուր մարդ կարող է վաստակել այնքան, ինչքան կցանկանա, կախված իր աշխատանքից, կախված նրանից, թե ինքը ինչպես կաշխատի։ Ֆիրման, այս մենք համագործակցում ենք Faberlic ֆիրմայի հետ, որը ռուսական ֆիրմա է և միջազգային ֆիրմա է, այն անընդհատ աճում ու զարգանում է։ Եվս մի կարծիք քննարկենք, հա, երբ մարդկանց ես առաջարկում եմ աշխատանք կամ իմ գործընկերուհիները, հաճախ այսպիսի արտահայտություն եմ լսում, կոսմետիկա է, դա կոսմետիկա է, հա, այսպիսի արտահայտություն, կամ ես կոսմետիկայի հետ գործ չունեմ, ես կոսմետիկայի վաճառքով չեմ զբաղվում։ Հիմա մի փոքր կցանկանայի դա բացահայտել, պարզել, որ Faberlic ֆիրման միայն կոսմետիկ միջոցներ չի արտադրում, այստեղ տեսականին բավականին մեծ է, այնքան մեծ, որ ես ինքս անելով իմ տան ողջ գնումները, կարելի ասել շատ-շատ քիչ եմ լինում այլ խանութներում, որովհետև այստեղ կա տնտեսական նույթի ցանկացած ապրանք տնային տնտեսուհիների համար, հա, լվացքի փոշի, լաքահանիչներ, ես հիմա մի փոքր ձեզ կծանոթացնեմ մեր տեսականուն, մեկ վայրկյան, հիմա ես պտտեմ էկրանը, եկեք հասկանանք, տեսեք, ինչ տեսականի է առաջարկում Faberlic ֆիրման, որովհետև սա շատ կարևոր է ծանոթանալ տեսականուն։ Տեսեք, մենք ունենք գեղեցկության և խնամքի բաժին, որտեղ ներգրաված են տարբեր տեսակի կոսմետիկ միջոցներ ընտանիքի բոլոր անդամների համար, և դեմքի խնամք, երբ մարմնի, մազերի, դեկորատիվ կոսմետիկա, օծանելիքներ, երեխաների համար տարբեր տեսակի խնամքի պարագաներ, 0+ նորածիններից սկսած, մինչև արդեն անսահմանափակ, հա, բոլորը կարող են գտնել իրենց համար խնամքի և գեղեցկության տարբեր պարագաներ։ Ինչպես նաև ունենք տան մակրող միջոցներ, ոչ միայն մակրող միջոցներ, այլ նաև սպասք, այս պահին ես մի փոքր ավելի կարճ, հա, հակիրճ եմ ներկայացրել, հագուստի խնամք ունենք, որի մեջ լվացքն է, լվացքի հետ կապված բոլոր պարագաները, լաքահանիչներ ունենք, կոնդիցիոներներ և այլն, ունենք սպասքի խնամք, մակերեսների խնամք, լոգասենյակի, բույրեր տան համար, աքսեսուարներ տան համար, տեքստիլ արտադրանքներ տան համար, հետաքրքիր գոքնոցներ, սրբիչներ, մի խոսքով տան համար լիքը մեծ տեսականի։ Մենք ունենք նաև առողջություն բաժին, որտեղ ներկայացված են տարբեր տեսակի պրոդուկտներ, ըմպելիքներ, բալզամներ, ֆիտոթեյեր, առողջության ապրանքներ, օրթոպեդիկ ապրանքներ, սարքավորումներ, այս ամեն ինչը դուք կարող եք տեսնել ձեր անձնական կաբինետում, եթե արդեն գրանցված եք, դուք ունեք ամբողջ տեսականին տեսնելու հնարավորությունը, եթե գրանցված չեք, մենք ձեզ այդ հարցում կօգնենք։ Ինչպես նաև, անկեղծ ասած, սա իմ ամենասիրելի բաժինն է, մոդան,
որտեղ տան բոլոր անդամները կգտնեն իրենց հագուստ, կոշիկ, աքսեսուարներ։ Ես իմ բալիկներին հագցնում եմ իմ խանութից, ես ինքս հագնվում եմ, նվերներ եմ այստեղից գնում։ Ահա այսպեսի մեծ է մեր տեսականին։ Գիտեք ինչն է հետաքրքիր, ես միշտ ասում եմ, որ դնային տնտեսուհիները ունեն երկու ընտրություն, հիմա ես ձեզ մի փոքր այդ մասին կպատմեմ, ինչի եմ այդպես ասում։ Տեսեք, ես միշտ այսպես եմ պատկերացրել մեր բիզնեսը սկսելուց առաջ, բոլոր նրանց ում առաջարկում եմ, նրանց առաջարկում եմ երկու տարբերակ, այսպես ասած, առաջինը ոչինչ չփոխել կյանքում, մնալ նույն տեղում, իհարկե կան կանայք, ովքեր աշխատանք ունեն, կոնկրետ այս նպատակը վերաբերվում այն կանանց, ովքեր չունեն աշխատանք եւ նրանք տնային տնտեսուհիներ են, առօրյա հոգսեր, գործեր, որը միշտ կա, երբեք չի վերջանում, եւ ունենք հնարավորություն այս ամենի հետ մեկտեղ նաեւ զարգացնել բիզնես, ունենալ գործընկերուհիներ, ունենալ կարիերա և համատեղել տան հոգսերի հետ։ Արդեն ընտրությունը կատարում է յուրաքանչյուր կին։ Իդեպ ասեմ, որ մենք վարձու աշխատանքի հետ եւս կարող ենք համատեղել մեր բիզնեսը եւ ազատվել վարձու աշխատանքի դերից, դա մեկ այլ թեմա է, ես հետո կխոսեմ անպայման ինչու համար բիզնեսը։ Ուրեմն տեսեք, այստեղ կարելի է վաստակել անսահմանափակ եկամուտներ, ահա մեծ առավելություն, որտեղ քո եկամուտների աճին սահման չկա, դու կարող ես վաստակել ինչքան կցանկանաս։ Իսկ ինչ կարելի անել գումարով, գումարով կարելի է իրականացնել տարբեր տեսակի նպատակներ եւ երազանքներ։ Մեկի համար դա կարող է տուն լինել, մյուսի համար մեքենա, մեկ ուրիշի համար ընտանեկան հանգիստ եւ տարբեր աղջիկներ։ Սա հիմա օրինակ եմ ես վերցրել, որը ինձ համար շատ ցանկալի է, հա, ունենալ տուն, ունենալ ընտանեկան հանգիստ, ունենալ մեքենա։ Կոնկրետ սա իմ նպատակն է, հա, եւ այս նպատակին հասնելու համար ես կատարում եմ գործողություններ։ Ճանապարհի մի մասն արդեն անցել եմ, ինձ հետ տանում եմ շատ կանանց եւ աղջիկների, որոնք նույնպես կարող են անցնել իրենց հաջողության ճանապարհով։ Տեսեք, բացի գումարից, երեխեք ջան, մենք ունենք այսպիսի հրաշալի թիմ, հրաշալի գործընկերուհիներ, ովքեր եւ ճանապարհորդում են, այստեղ օրինակներն են մի քանի ճանապարհորդություններից, տեսեք ինքներդ, մեր գործընկերուհիները, կոնկրետ այս նկարում Քնարի Խաչատյանը հենց ֆիրմայի հաշվին, որպես ֆիրմայի գործընկեր, ճանապարհորդել է անվճար իր ամուսնու հետ, եւ ես այդ ժամանակ օնլայն հետեւում էի նրան, ինչի համար շատ ուրախ էի, եւ այս տարի ավելի շատ կանայք են մասնակցելու ճանապարհորդությանը, նրանք եղել են Ինդոնեզիայում, Իտալիայում, այս տարի նույնպես ճանապարհորդելու են, իհարկե նաեւ շատ հանդիպումներ, մրցանակաբաշխություններ, ես հետևել եմ Մոսկովյան եւ Սոջիում կայանալիք միջոցառումներին, որտեղ նրանք մեծ մրցանակներ ստացան, ահա այսպիսի հրաշալի մրցանակներ, օրեր առաջ ես Քնարի Խաչատրյանը տանն է, եւ այս չեկը, որը որ նա ստացել է, ինձ համար նպատակ է, եւ ես իմ առաջ դրել եմ նպատակ անպայման ունենալ այդ չեկից։ Ահա աղջիկներ, այս չեկի մասին է խոսքը։ Իդեպ ասեմ, մենք հրաշալի գործընկերուհիներ ունենք ու ոչ միայն օնլայն ենք շփվում, այլ նաև հնարավորություն ունենք հանդիպումներ կազմակերպելու, կիսվելու փորձով, լավ ժամանակ անցկացնելու, ինչպիսին մենք ունեցանք օրեր առաջ։ Ահա այս հրաշալի կոլեկտիվով, իրենք բոլորը տնօրեններ են, բոլորը տնային տնտեսուհիներ են, ովքեր ունեն եւ բիզնես, հրաշալի աշխատանք, ընտանիք, ընկերներ, եւ մեծ ամենակարևորը նպատակներ ու պլաններ, ովքեր են մեզ օգնում բիզնեսում, մեզ օգնում են մեր նաստավնիկները։ Ահա օրինակ ինձ բիզնեսում օգնել է Մարի Սարգսյանը, եւ ես իր օգնությամբ ճանաչել եմ բիզնեսը, առաջ եմ գնացել, սովորել եմ նրան իմ հարցերով հարցախեղ տեմարել, այսպես ասած։ Ահա իրենք են իմ նաստավնիկները, Մարի Սարգսյանն ու Աննա Թամազյանը, երկուսն էլ տնօրեններ, Աննան ավակ տնօրեն, Մարին նույնպես, մենք բոլորս այստեղ ավակ տնօրեններ ենք, եւ իհարկե այստեղ ներկայացնեմ Քնարիկ Խաչատրյանին, իմ ավակ գործընկերուհին, Գայանեն էլ Քնարիկի նաստավնիկն է, մենք բոլորս մեկս մյուսի նաստավնիկներն ենք, այսպես ասած, հա, եւ մեկս մյուսին օգնելով գնում ենք առաջ, աղջիկներ,
Ինչպես է աճում մեր եկամուտները, հա, մի փոքր կուզեմ խոսել այդ մասին, հիմա ես ձեզ կներկայացնեմ եկամուտների մասով։ Այ տեսեք, մենք ասացինք, որ եկամուտները անընդհատ աճում են։ Դա այո, այդպես է, տեսեք, այստեղ մեր ստատուսներն են, որ հիմա մենք եւս կշնորհավորենք մեր աղջիկներին։ Ուրեմն ֆիրման ունի հատուկ մարքեթինգ պլան, որը հավասար է բոլորի համար։ Մենք առանձին ուսումնասիրենք մարքեթինգ պլանի մանրամասներ, իսկ այս պահին ես ձեզ կներկայացնեմ, ինչպես ենք աճում բիզնեսում, հա։ Ամենից սկսվում է առաջին քայլը գրանցվելուց, օգտվելուց ֆիրմայի տեսականուց եւ հրավիրելուց նոր մարդկանց։ Մենք ինքներս օգտվում ենք, հրավիրում ենք նոր մարդկանց։ Մեր թիմ եկած մարդկանց սովորեցնում ենք նույնը կատարել, այսինքն օգտվել եւ հրավիրել մարդկանց։ Արդյունքում տեղի է ունենում ապրանքաշրջանառություն։ Մենք եւ մեր թիմը գնումներ ենք կատարում, իսկ այդ գնումները գնահատվում են բալերով։ Քանի որ մենք տարբեր երկրներում ենք բնակվում, այդ որպեսի մեկ միավորով հաշվարկվի ամբողջ գնումների ծավալը, գոյություն ունի բալային համակարգ։ Եվ 100 բալից սկսած մենք արդեն կարող ենք մեզ համարել խորհրդատու, կոնսուլտանտ եւ այսպես սկսել աճել։ Տոկոսային հարաբերություն, այստեղ տեսեք, առաջին սյունակում ներկայացված է ստատուսը, կոչումը, կոնսուլտանտ, ավակ կոնսուլտանտ, լիդեր, ավակ լիդեր, փոխտնօրեն, ավակ փոխտնօրեն, տնօրեն, միջև սա տնօրենի ստատուսն է, կա եւս շարունակություն, բայց մենք հիմա կուսումնասիրենք այս քանը, միջև տնօրենը։ Եվ հաջորդը դա բալային համակարգն է, այսինքն մեծանում է թիմը, մեծանում է ապրանքաշրջանառությունը, հետեւաբար շատանում են բալերը 100, 200, 600, դրա հետ միաժամանակ աճում է նաեւ տոկոսը։ Տոկոսները դրանք եկամուտներն են, այսինքն մենք մեր կազմակերպած ապրանքաշրջանառությունից ստանում ենք 3%-ից մինչև 23%։ Եվ դա համապատասխան այստեղ նաև գումարային տարբերակով, այսինքն եկամուտները սկսում են 1600 դրամից եւ աճում են անսահման, կոնկրետ այստեղ 372-ն է, եւ դա վերջնական սահման չի, դա եւս կարելի է մեծացնել, շատացնել, հասնել միլիոների եւ ավել։ Ամբողջ հարցը նրանումն է, որ մենք աշխատում ենք, մեծացնում ենք թիմը, մեծացնում ենք նաեւ եկամուտները։ Եվ իհարկե բացի այն, որ մենք ստանում ենք եկամուտներ ամեն մեր աշխատանքային պիրիոդի համար, մենք ունենք նաեւ բոնուսներ։ Շատ սիրելի պահ է այս բոնուսների պահը, այն չեկերը, որ դուք տեսակ իչ առացույց է տալիս, հենց դա բոնուսներն էին, աղջիկներ, օրինակ տեսեք Սուդակե տնօրենը, որ ինձ համար նպատակ է այս պահի դրությամբ, ստանալ 2 միլիոն 80 հազար դրամ բոնուս Սուդակե տնօրենի համար, Ռուբինովի դիրեկտոր։ Ես հիմա գտնվում եմ ավակ տնօրենի ստատուսում, ես տնօրենի ստատուսից բոնուսը արդեն ստացել եմ, հիմա պատրաստվում եմ արծաթ ոսկի Սուդակե։ Այս տարի նպատակ եմ դրել այս 3 ստատուսներով աճել, 3 աստիճանով բարձրանալ։ Իհարկե հերթով պետք է լինի, բայց քանի որ զրոյից հասել եմ մինչև ավակ տնօրեն, ոչինչ չի մնացել, որ լինեն նաև հաջորդ ստատուսները եւ այդպես շարունակ։ Ստատուսները մենք կարող ենք անընդհատ շարունակ աճել, տեսեք, այստեղ մինչև գլխավոր գործընկերն է, դուք ուշադրություն դարձրեք թվերին, աղջիկներ, դրանք հրաշալի թվեր են։ Այս պահին մեր Քնարի Խաչատրյանը գտնվում է էլիտար տնօրենի ստատուսում եւ նրա նպատակն է ազգային տնօրենը։ Իհարկե մենք չենք էլ կասկածում, որ շտով նա կբացի ազգային տնօրենի ստատուսը, իրոք ընտիր է, աղջիկներ, իրոք։ Տեսեք, այս հնարավորությունները մեզ են սպասում։ Հիմա եկեք տեսնենք, թե մեր աղջիկներից մեր նոր գործընկերուհիները ինչ ստատուսներով են գտնվում այս պահին, եւ դա մեզ համար իսկապես հրաշալի առիթ է, որովհետեւ դա նշանակում է բիզնեսում մենք աճ ենք ունենում եւ առաջ ենք գնում։ Հիմա մենք շնորհավորենք մեր նոր գործընկերուհիներին։ Ես շատ ուրախ եմ, որ մեր թիմը անընդհատ համալրվում է նոր աղջիկներով, նոր գործընկերուհիներով, ովքեր ունեն նպատակներ, ովքեր աշխատասեր են, եւ մենք հիմա կտեսնենք ով ինչ ստատուսում է գտնվում։ Ահա եկեք սկսենք հենց Սոնա Արուստամյանից։ Ուրեմն Սոնան Արմավիր քաղաքից է, 3% խորհրդատու։ Ահա մեր գեղեցկուհի Սոնան, շնորհավոր Սոնա ջան, գեցեն մեր աղջիկները, առաջին քայլն է դա բիզնեսում։ Մեր հաջորդ գեղեցկուհին Անահիտ Յալյանն է Ավստրայից։ Օ, բրավո, մենք Ավստրայից ունենք գործընկերուհի։
Նա նույնպես առաջին ստատուսում է 3% խորհրդատու։ Շնորհավոր, շնորհավոր Անահիտ ջան, կեցես դու, որ մեզ հետ ես։ Շնորհավորում ենք Ստեփանյան Վալյային Սոճի քաղաքից։ Ես արդեն ասել եմ, որ բիզնեսը միջազգային է եւ մենք տարբեր երկրներից կարող ենք աշխատել։ 3% խորհրդատու։ Կեցես Վալյա ջան, շնորհավորում եմ, միշտ առաջ, սա միայն սկիզբն է, եմ շեշտում։ Մեր մյուս գեղեցկուհին է Գաբրիելյան Լիաննա, Երևան քաղաքից, 3% խորհրդատու։ Կեցի Լիաննան։ Ինչքան գեղեցկուհիներ ունենք։ Նելի Խաչատրյանը, Երևան քաղաքից, 3% խորհրդատու։ Շնորհավոր Նելի ջան, ապրեն մեր ուժեղները։ Նշեմ, որ իրենք մեր Նարինե Գալստյանի ներողություն, Նարինե Ալեքսանյանի թիմից են, գործընկերուհիս, ով արդեն տնորեն է ֆիրմայում, ես հպարտ եմ, որ ունեմ տնորեններ իմ թիմում։ Եվ ահա մեր մյուս գործընկերուհիները, մեր նախագծում 3% խորհրդատու է Ռուսաստանում բնակվող Հովսեփյան Ֆենյա։ Ֆենյա ջան, շնորհավոր, գեղեցկուհի, միշտ առաջ, իմ Արփինեի գործընկերուհին։ Արմինե Սաղաթելյանը Մասիս քաղաքից, 3% խորհրդատու։ Կեցես Արմինե ջան, շնորհավոր։ Վարդանյան Մելա Երևան քաղաքից, 6% ավակ խորհրդատու։ Կեցես Մելա ջան, շնորհավոր, արդեն երկրորդ աստիճանը։ Լիլիթ Օհանյանը Վեդի քաղաք, 3% խորհրդատու։ Շնորհավոր, շնորհավոր բոլորիդ։ Հասմիկ Մանասյանը Վարդենիս քաղաքից, 6% ավակ խորհրդատու։ Իսկանդարյան Լիլիթը Ռուսաստանից, 3% խորհրդատու։ Կեցեք դուք, շնորհավոր։ Արմինե Մարտիրոսյանը Ռուսաստանից, 6% ավակ խորհրդատու։ Ինչպես եւ քայլ-քայլ գնում ենք առաջ։ Թամարա Սարգսյանը Երևան քաղաքից, 6% ավակ խորհրդատու։ Ուրա, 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 երեխեք ջան, շնորհավորում եմ բոլորիդ։ Ավանեսյան Արմենուհին Աբովյան քաղաքից, 3% խորհրդատու։ Արմին ջան, շնորհավորում եմ քեզ, միշտ առաջ, միշտ այսպես հաճելի ժպիտով, կեցեք դու գեղեցկուհիներ։ Կարինե Քամալյանը Դոնի Ռոստովից, 3% խորհրդատու։ Շնորհավոր Կարինե ջան, փուճուր աղջիկա հետ, տեսեք ինչ հրաշք բալիկ ունի Կարինեն։ Երեխեք, այստեղ ինձ մոտ շփոթմունք է եղել անունների, ոյ ներողություն, տեղերը սխալ է եղել, ես կուղեմ անպայման, մենք ունենք նաև Մարիամը, բայց նկարի սխալ մունք է եղել։ Մարիամ Մխիթարյան ջան եւ Կարինե, ես կուղեմ ձեր սլայդերը։ Շնորհավորում եմ Մարիամին Գյուղ Արտենիից, 6% ավակ խորհրդատու, եւ կուղեմ ձեր սլայդերը անպայման։ Շնորհավոր գեղեցկուհիներ ջան, ուղիղ եթերից հետո ձեզ կտրամադրեմ ճիշտ սլայդերը։ Մյուսը մեզ մոտ Աննա Տոմեյանն է, քաղաք Տաշիրից, 6% ավակ խորհրդատու։ Շնորհավոր Աննա ջան։ Իսոյան Սվետլանան Աշտարակ քաղաքից, 3% խորհրդատու։ Շնորհավոր Սվետա ջան։ Մկրտչյան Վարդուհին Աշտարակ քաղաքից, 6% ավակ խորհրդատու։ Գեցես Վարդուհի ջան, շնորհավոր։ Հարությունյան Աղավնին, մեր հրաշք գործընկերուհին, Արարատ քաղաքից, 9% լիդեր։ Գեցես, գեցես, ուրա, ուրա, մենք լիդեր ունենք նոր։ Եվ այսպես, աղջիկներ ջան, մեր ստատուսները այսքանն էին, շնորհավորում եմ բոլորին և ուզում եմ մի փոքր շարունակել այս ստատուսների մասով։ Ասեմ, որ ստատուսները մեր բոլորի նպատակն են և ես խորհուրդ եմ տալիս մեր բոլոր գործընկերուհիներին միշտ պլանավորել, թե իրենք ուր են ուզում հասնել աստիճաններով, ինչ աստիճաններով են ցանկանում բարձրանալ վերև, որովհետև հենց դա է ցույց տալիս, թե մենք բիզնեսում ոնց ենք առաջ գնում։ Յուրաքանչյուր ստատուսը դա մեզ համար մի մեծ քայլ է, կոնկրետ ինձ համար
առաջին ստատուսից մինչև վերջինը եւ նաեւ այն, որ ես այս պահին սպասում եմ նոր ստատուսի, դա ինձ համար մեծ էմոցիաներ են, մեծ մոտիվացիա է, որ ես կարող եմ եւս մեկ աստիճանով առաջ գնալ։ Շնորհավորում եմ բոլոր այն աղջիկներին, ովքեր այս կատալոգով ունեցան նոր ստատուսներ։ Հիմա կբացահայտեմ մի փոքր ինչա նշանակում կատալոգը։ Մենք հաճախ այդ արտահայտությունը օգտագործում ենք, հա, կատալոգ, հաճախ ես ամեն ինչ կապում եմ կատալոգի հետ, եթե մի բան եմ որոշում, որ պետք է անեմ, հաճախ մենք ասում ենք կանենք մի ուշապատ, մեկ ամսից կամ հա ինչ-որ ժամանակ, ինձ մոտ դա կատալոգներով է որոշվում, հա, ասում եմ կանեմ հաջորդ կատալոգին, կանեմ երկու կատալոգ հետո, ենթադրենք ինչ-որ նպատակ, ինչ-որ մեծ գործողություն։ Հիմա ասեմ, դե դա ինչ է։ Ընդհանրապես հաշվարկային ժամանակաշրջան ունի, որի ընթացքում հաշվարկվում է մեր կատարած գործողությունները, եւ դա մեզ մոտ կոչվում է կատալոգներով, հա, յուրաքանչյուր 21 օրը 1 ունենք նոր կատալոգ, տարին ունի 18 կատալոգ, մենք հետևաբար վարձատրվում ենք տարվա մեջ 18 անգամ, եթե սովորական աշխատավայրում մենք ունենք 12 ամիս և վարձատրվում ենք 12 անգամ, այստեղ ավելի շատ ենք վարձատրվում, ինչը շատ ավելի հաճելի է 21 օրը 1 ստանալ եկամուտներ։ Տաթև ջան, շատ ուրախ եմ, որ հետևում ես մեզ, ես էլ քեզ եմ շնորհավորում, գիտեմ, որ նա ստատուս ունեցար այս կատալոգ։ Շատ շնորհակալ եմ, Տաթև ջան, շնորհավորում եմ քեզ, մենք բոլորս ենք ուժեղ, ես միշտ քեզ էլ եմ հետևում, շատ ուրախ եմ։ Տեսեք, աղջիկներ, Տաթևի հետ մենք ծանոթներ ենք, չնայած տարբեր ստրուկտուրաներում, բայց մեկս մյուսին միշտ հետևում, շնորհավորում, ներողություն։ Так. Այո, Նարջան, տարին 18 ամիս, իրոք շատ հրաշալի նախագիծ է այստեղ, ուղղակի պետք է մի փոքր ուսումնասիրել, մի փոքր ծանոթանալ մանրամասների, նոր կարծիք ձևավորել։ Ես ինքս քանի դեռ չեմ եղել բիզնեսի մեջ, չեմ ուսումնասիրել, ոչ մի կարծիք չէի կարող արտահայտել։ Ես լսում էի, շատ մարդկանց էի լսում, բայց իմ սեփական կարծիքը սկսեցի հայտնել միայն այն ժամանակ, երբ ես ինքս արդեն ուսումնասիրեցի, լսելով երկու կողմը, հա, և նրա դրական կողմերը, և նրա բացասական կողմերը, հասկացա ով է ճիշտ ասում, ով ոչ այնքան, որտեղ հաճախ լսում ես ինֆորմացիաներ ու զարմանում ես։ Հա, աղջիկ, դերեկան ճիշտ է, այս պայն բալիկներս դրսում խաղում են, որպեսզի մայրիկին չխանգարեին։ Ես ամեն անգամ հիանում եմ իմ աշխատանքով ինչի համար, որ ես կարող եմ ինքս նորինել իմ ժամանակը, ես այստեղ չունեմ ղեկավարներ, ես եմ որոշում, որ ժամին աշխատեմ, որ ժամին, օրինակ, եթե այսօր պետք է հավաքվեի և ինֆորմացիա տա իմ աղջիկներին և ոչ միայն իմ, այլ ընդհանրապես բոլոր նրանց, ում հետաքրքիր է բիզնեսը, ես ինքս եմ որոշում դա, որ ժամին պետք է անեմ, եթե հարմար է ինձ, ապա կաշխատեմ, եթե հարմար չէ, ուրեմն չեմ աշխատի։ Այսինքն չունեմ ղեկավար, ես ունեմ լավ նաստավնիկներ, շատ լավ խորհրդատուներ, գործընկերուհիներ, ովքեր ինձ օգնում են, սովորացնում են, բայց միայն դա է նրանց դերը, հա, երբ դուք լսում եք տնորեն, օրինակ, եթե ես այսօր գտնվում եմ տնորենի ստատուսում, դա միայն, այսպես ասեմ, խոսում է եկամուտների թիմի փորձի մասին, բայց ոչ որպես ղեկավար, հա, այս տնորեն լինելը դա մեր իմացած փոքրուց եկած այն տնորենը չի, որ պետքա անընդհատ նստի մեր գլխին և ասի, այսա լավ արեցի, նա վատ արեցի, չէ, աղջիկներ ջան, այստեղ տնորենները միայն գործընկերներ են ու խորհրդատուներ, որպեսզի բիզնեսը ավելի ճիշտ զարգանա։ Օրինակ, այն սխալները, որոնք ես ունեցել եմ, ես այսօր օգնում եմ, որ չանեն իմ գործընկերուհիները, ես նրանց ավելի հեշտ տարբերակ եմ սովորեցնում, ավելի ճիշտ տարբերակ եմ սովորեցնում, և եթե լսում ենք մենք նաստավնիկներին, մեզ մոտ ամեն ինչ շատ լավ ստացվում է։ Հիշեք, որ ցանցային բիզնեսը դա վաճառք չի, դա օրինական միջազգային բիզնես է, որտեղ դու կարող ես իրականացնել քո ցանկացած նպատակը, վաստակել, ունենալ ազատ ժամանակ, ունենալ շատ լավ ընկերներ, ճանապարհորդել, ահա այս այն կետերն են, հանուն որոնց կարելի է աշխատել այս բիզնեսում և պետք է աշխատել։ Բոլոր այն աղջիկները, այն կանայք, ովքեր ինձ լսում են, ես նրանց այսպիսի մի հարց կարող եմ տալ,
Եկեք նայեք ձեր կյանքը, արդյոք դուք այն գործողությունները, որոնք որ դուք անում եք, ձեզ բերում են այդ կետերին, օրինակ ձեզ տալիս են աճող եկամուտներ, ձեզ տալիս են ազատ ժամանակ, ձեզ տալիս են ճանապարհորդելու հնարավորություն եւ ունեք դուք գործընկերուհիներ, ովքեր իսկապես սրտացավ են ձեր համար, եթե թեկուզ ունեք աշխատանք կամ չունեք, կապ չունի, հա, ինչպիսին է ձեր ապագան, օրինակ 3, 5, 10 տարի հետո, եւ նայեք եւ տեսեք, թե ինչ են առաջարկում ցանցային բիզնեսում ձեզ, ինչպիսին կլինեք դուք, եթե դուք այս բիզնեսը ուսումնասիրեք եւ այստեղ զարգանաք։ Ահա այս երկու տարբերությունները անցկացրեք ձեր մեջով, վերլուծություն արեք, եւ եթե մի փոքր անգամ ձեզ հետաքրքիր է այն կյանքը, որը առաջարկում եմ ես եւ առաջարկում է առհասարակ ցանցային բիզնեսը, ապա մի կորցրեք ժամանակ։ Եթե ձեզ հետաքրքիր է բարեկեցիկ կյանքը, ուրեմն անկեղծ եմ ասում, 1 րոպե անգամ մի կորցրեք այն ժամանակը, որը անցկացնում եք սոցկայքերում, անցկացնում եք նորություններ, ֆիլմեր, չգիտեմ, լիքը-լիքը այլ գործողություններ, որոնք ոչ մի աճ չեն տալիս մեծ, ոչ անձնական աճ են տալիս, ոչ էլ ընտանեկան ֆինանսական ինչ-որ հարց են լուծում կամ բարելավման են տանում մեզ։ Այո, այդպես է Նարջան, ես ի դեպ ասեմ, հիացած եմ լինում, երբ հաճախ տեսնում եմ, որ իմ տարբեր թիմերում գործընկերուհիներ մեկը մյուսին ստացավորեն օգնում են, դա իրոք հաճելի է, եւ այստեղ այդ ընկերությունը ուրիշ է, այստեղի գործընկերուհի ասվածը այն գործընկերուհիները չեն, որոնք կան օրինակ ավանդական բիզնեսում կամ այլ վարձուաշխատանքի վայրերում, որտեղ մեկը մյուսին ավելի շատ, հա, ինչպես են ասում, ասեղ են դնում, հա, կարելիս այդտակ ինչպես ձևակերպեմ, այսինքն այնտեղ մրցակցություն կա, կա պաշտոն, որի համար մրցում են մի քանի մարդիկ, եթե մարդը որոշել է կարիերայով բարձրանա վերև, ինքը ունի լիքը գործընկերուներ, ովքեր նրանց համար հակառակորդներ են, հա, նրանք մրցում են այդ պաշտոնի համար, իսկ այստեղ չկա այդպիսի բան, բոլորը կարող են առաջ գնալ։ Աղջիկներ ջան, ես այսքանն էի ձեզ համար պատրաստել, եւս մեկ անգամ շնորհավորում եմ բոլորին, ովքեր նոր ստատուսներ ունեցան, սպասում ենք նոր ստատուսների այս կատալոգ, գիտեպ ուզում եմ հիշեցնել մեր բոլոր նորեկներին, որ նրանք ունեն հրաշալի նվեր, ահա տեսեք, ես ուզում եմ ձեզ ցույց տալ մեր նվերները, բոլոր այն գործընկերուհիները, ովքեր նոր են գրանցվել, դեռ պատվերներ չեն կատարել, կամ այն գործընկերուհիները, ճիշտ այն մարդիկ, ովքեր դեռ մեզ հետ գործընկերուհիներ չեն, բայց մտածում են նվերներ ստանալ, սիրում են նվերներ, ապա դուք կարող եք դիմել մեզ, գրանցվել մեր խմբում, ստանալ ինֆորմացիա, դրա հետ մեկտեղ կատարել շահավետ գնումներ եւ ստանալ այս հրաշալի նվերների հավաքածուն։ Ի դեպ ասեմ, մենք ունենք նաեւ 24 ժամվա ակցիան, այսինքն եթե դուք գրանցվելու պահից 24 ժամվա ընթացքում կատարեք ձեր առաջին պատվերը, ապա կստանաք այս հավաքածուն նվեր 10 դրամով հենց այդ պահին ձեր գնումների հետ։ Իսկ ահա այս մյուս հավաքածուն, որտեղ լվացքի փոշին է, լաքահանիչը եւ կանդիցիոները, դուք այն կստանաք 10 դրամով հաջորդ պատվերի հետ միասին։ Հրաշալի նվերներ, հրաշալի առաջարկ, անպայման օգտվեք, բոլորին խորհուրդ եմ տալիս ակցիայից օգտվել։ Սիրով սպասում ենք ձեզ մեր թիմում։ Ահա, այսքան աղջիկներ, հարցերը կարող եք գրել, ես անպայման կանդրադառնամ, եթե նկատեցի հարցեր, կպատասխանեմ ձեր հարցերին անհատական, կամ կարող եք ինձ անհատական նամակով դիմել հարցերով։ Այսքանը սիրելիներս, տեսություն, բոլորիդ հաջող օր, պակա-պակա։